Համացանցում նոր թրենդ կա, որ մարդիկ մատանու, թղթի ու ջրով լի բաժակի միջոցով իմանում են՝ էս տարի ամուսնանում են, թե չէ։ Ինչպես գիտեք, ես այդ բոլոր մեթոդները փորձել եմ ու իրանք աշխատում են։ 2024 թվականի դեկտեմբերին ես մատանին կախեցի տոնածառից ու ես նշանվեցի 2025 թվականին։ Հիմա փորձենք, տեսնենք՝ էս տարի ես կամուսնանամ, թե չէ։ Վերցնում ենք ջրով լի բաժակ, վրան դնում ենք քառակուսի կտրած թուղթ ու մատանին դնում ենք վրայից։ Ու հետո կողքերից վառում ենք։ Էնքան խնդալու կլինի, որ էս սփռոցը վառվի ուղղակի։ Խնդրում եմ, թույլ տուր, որպեսզի մի տարի էլ ես ապրեմ։ Չէ, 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 չէ։ Ըստ թրենդի, եթե թուղթը այնքան ա վառվում, որ մատանին ընկնում ա ջրի մեջ, ուրեմն էս տարի ամուսնանալու ես։ Բայց դու ինձի հարցրել ես, ես ուզում եմ, թե չէ։